Հատկապես քաղաքականության մեջ գտնվողները, հայտնի է, որ քաղաքականությամբ զբաղվողը բարոյականության եւ անբարոյականության միշտ շեմին է գտնվում, եւ այդ մարդիկ չէ, որ պիտի դատեն եկեղեցու բարոյականության մասին, սա սկզբունք է։ Եվ իսկ այսօր մենք տեսնում ենք նաև, որ տեղեկատվական այս քարոզչության մեջ եւ քաոսի մեջ սա դառնում է հիմնական միտում, տրենդ քննադատելը։ Եկեք մեզ նայենք, եկեք յուրաքանչյուրս մեզ նայենք, մտածենք եւ եկեղեցիներ գալով, մեր եկեղեցին Էջմիածնում է եւ ամբողջ աշխարհում, մտնելով եկեղեցի, գտնվելով այդ տարածքում կամ մեր տանը նստած լինելով, եկեք մտածենք, իսկ մենք ինչպես ենք ապրում, եւ մտածենք հոգեւոր արժեքներով ապրելու մասին։ Դա անհրաժեշտ է։ Եվ խոսքը չի գնում այն մասին, որ պետք է ներող լինես քո թշնամիների հանդեպ, որոնք որ մեր պետության դրսում են գտնվում, բայց յուրայինների հանդեպ ամեն մեկս մյուսի հանդեպ պիտի ավելի վերաբերվի բարեկամաբար, ես կասեի, մենք մեկ ընտանիք ենք բոլորս։